Մենք այս պահին Կապան համայնքի Սյունիք բնակավայրում ենք, Սյունիք գյուղում ենք, ինձ գյուղի բնակիչներից այս պահին օգնում են։ Այս գյուղը ևս 10 րոպեից կդառնա շատ մոտ ադրբեջանական սահմանին, քանի որ ինչպես գիտենք, ժամը 5-ի դրությամբ հայկական կողմը պետք է որոշակի դիրքեր զիջի ադրբեջանական կողմին։ Գյուղի բնակիչների խոսքով 550 մետր այն կողմ այս սարում արդեն ադրբեջանական հենակետ է լինելու։ Լարվածություն դուք գյուղում նկատում եք, օրինակ բնակիչները։ Ուշ պոնեկոչկո։ Պատրաստ են գյուղացիներն ապրել այսքան մոտ ադրբեջանցիների հետ։ Մենք ուզենք, որ ստե չունենք, գոնե մերեմ թուրքերը պայմանավորվել են, այ գոնե միջուն սարը կա, միջուն դե տայ։ Էս հատված չունենք, որ դե իրենք են հատված գալու մեր կալում, դեմ քաղաքում կարի սնայպերին արի, ամսե կարին արի։ Այսինքն գյուղը կլինի դիտարկման տակ արդեն ադրբեջանցի։ Գա գյուղն դիտարկման տակ է, ուղիղ դիտարկման։ Բայց ստեղից մարդիկ պատրաստվում են գնան, այ քիչ առաջ այնտեղ ինչ-որ շինություն էինք տեսնում վառվելուց։ Որտե՞ղ։ Օթանավականի մոտ է։ Չէ, բա ձեզ լավ չեն երևի բացատրել։ Բայց բացատրել չէ, գիծը ստենց գնում է միջուայից շինությունները, որ կա։ Երևի այն տարածքում է, որտեղ տարածքը իրենցն է։ Դա մեր տարածքում չէ, մեր տարածքում ոչ մեկ ոչ ուզում է գնա, ոչ է գնալու է։ Ոչ էլ դուտես մեծ ու բարի, այնա երեխաները ման են գալի։ Ուզում ես արի մի շաբաթ հետո նոր տարով է արի։ Նույն սիտուացիան սիրելու։ Այս պահին մենք գտնվում ենք Կապան համայնքի Ագարակ գյուղում, այս գյուղը ևս այն 13 գյուղերից է, որոնք մոտ սահման են ունենալու ադրբեջանական կողմի հետ։ Մենք այժմ կպտտվենք գյուղով, կզրուցենք քաղաքացիների հետ, համայնքապետի հետ փորձեցինք կապվել, սակայն նա դիրքերում է եւ այս պահին չի կարող մեզ մոտենալ։ Մեկ կարևոր հանգամանք եմ ուզում նշել, որ Ագարակը եւ մյուս 12 գյուղերը, ինչպես նաեւ Կապան քաղաքը հայկական վերահսկողության, հայկական կողմի վերահսկողության տակ են եւ այդպես էլ շարունակվելու է, այսինքն գյուղերը կան հայկական եւ մնալու են հայկական։ Բարև ձեզ։ Դուք Ագարակի բնակիչ եք, ձեր անունազգանունը կասեք։ Մարտիրոսյան Լարիսա։ Գյուղում լարվածություն կա, ադրբեջանական կողմի դիրքերը այժմ մոտենալու են, կարելի ասել սահմանամերձ գյուղ եք դուք։ Չէ, չէ, այս մոմենտը լարվածություն չկա, ուղղակի պոստեր դիրք են նայել, մոտիկա մեր մոտ ոնց որ, հա։ Գյուղում տղամարդիկ ուր են։ Տղամարդիկ են պոստերում, թե կանանքի այստեղ ինչով կարող են օգնում ենք։ Չէ, ոչ մեկ չեմ պատրաստում, ինչի պետք է լոքեն։